գտնվում, թե Մոսկվայում, նա կարիդորներում է հայտնվում, հա, եւ մենք տեսնում ենք, թե ինչպես է նա խայտառակում մեր պետությունը, մեր ազգը։ Այս հաղթանակը մեր հաղթանակն է նաեւ, որովհետեւ նայել այս հաղթանակին կողքից, դա անընդունելի է եւ դա ուրացում է մեր հերոսների հիշատակին։ Սա մեր հաղթանակն է, շուրջ 600 հազար հայորդի կռվել են ֆաշիզմի դեմ եւ տարել են հաղթանակ։ Հայերը Քոչարի են պարել Բերլինում եւ հաղթանակ են տոնել։ Մենք այն սերունդն ենք, որը կրում է իրենց մեջ պայքարի ջահը, այդ հիշատակի վառ պահելու պատգամը, եւ մենք ոչ միայն վառ ենք պահում հիշատակը, այլ նաեւ այսօր պայքարում ենք, որպեսզի թույլ չտանք նսեմացնեն հիշատակը եւ թույլ չտանք, որպեսզի զրկեն երիտասարդությանը այն վաղվա հնարավորությունից, որը մենք այսօր պայքարում։